Մայրաքաղաքի կենտրոնական հատվածով անցնող Հրազդան գետի եւ դրա վրա կառուցված Երևանյան լճի աղտոտումը կանխելու նպատակով Երևանի քաղաքապետարանի կողմից իրականացվել է երկու աղբավորսիչ ցանցերի կառուցում։ Վերջերս շահագործման հանձնված սարքերի նախագծման եւ տեղադրման համար ծախսվել է շուրջ 122 միլիոն դրամ։ Այս հարմարանքների օգնությամբ ջրային տարածքները մաքրվում են մեծ տրամաչափի կենցաղային թափոններից։ Դրանք տեղակայված են Արաբկիր եւ Շենգավիթ վարչական շրջանների գետի հունային հատվածներում։ Տեղադրման ընթացքում հաշվի են առնվել բարդ ռելիեֆը, ինչպես նաև աղտոտման պատմականորեն մեր վերլուծությունները եւ բուն ցանցի տեղադրման համար հնարավոր մոտեցումները։ Աղբավորսիչ ցանցերը ընդամենը ամբողջ աշխատանքի 1/3-ն են իրականացնելու եւ նպատակը բուն այն չէ, որ բնության մեջ գետերի հուների վրա տեղադրենք ավելի ու ավելի շատ մաքրող հարմարանքներ, այլ ավելի շատ կոչ անենք մեր քաղաքացիներին, որպեսզի ամեն դեպքում աղբը թափեն այնտեղ, որտեղ պիտի թափեն, այսինքն աղբատեղիներում, աղբամաններում։ Մաքրման սարքերն իրենց հերթին, սակայն ազգաբնակչության կողմից նշված կանոնների պատշաճ հետևողականությունը կնպաստեն շրջակա միջավայրի պահպանմանն ու մայրաքաղաքում մաքուր կենսամիջավայրի ստեղծմանը։